Պարոն Նիկողոսյան, այսպես տեղեկություն են փոխանցում, որ ձեր եղբորորդին ֆեդերացիայում, ֆուտբոլի ֆեդերացիայում զբաղեցնում է նորաստեղծ ինչ-որ միջոցառումների կազմակերպման դեպարտամենտի պետի պաշտոնը, եւ սա այն դեպքում, որ նա բավականին բարձր աշխատավարձ է ստանում եւ չկան ենթակառուցվածքները, հա, այսինքն գոյություն չունեն աշխատողներ, չկա բաշխվածություն, թե ով ինչ գործառույթ պիտի կատարի եւ նա ստանում է աշխատավարձ եւ զբաղեցնում է այդ պաշտոնը։ Եվ հաջորդ հարցը, որը դարձյալ ձեզ է ուղղված, տոր կազմակերպությունը, որը փաստորեն իրականացնում է հանրապետական ստադիոնի անվտանգության ապահովումը, կան պնդումներ, որ այս կազմակերպության սեփականատերը ձեր ընկերն է եւ ձեր միջոցով են այս պայմանավորվածությունները ձեռք բերվում եւ բավականին կրկին մեծ միլիոնավոր դրամների հոսքեր են այստեղով իրականացնում։ Նորայր Ավետիսյանի մասին է խոսքը։ Խնդրում եմ ասեք ձեր ընկերն է թե ոչ եւ ինչ սկզբունքով են ընտրվում այս գործարքները եւ ձեր եղբորորդու վերաբերյալ ասում են, որ 1 միլիոնը նաեւ գերազանցող աշխատավարձ է ստանում։ Իդեպ ասում են նաեւ ձեր 7 խորհրդականներն են 1 միլիոնը գերազանցող աշխատավարձ ստանում, պարոն։ Շնորհակալ եմ հարցի համար, թույլ տվեք պատասխանել։ Իմիջիալոս տորի տնօրենը խնդրեմ ծանոթանալ, ձեր կողքը նստացավ։ Իմ ընկերը չի եղել երբեք, ես հիմա էլ կուզեի ընկեր ունենալ նման, բայց իմ ընկերը չի։ Մենք ծանոթացել ենք աշխատանքի բերենով, երբ որ ֆեդերացիայի հետ պայմանագիր եք ընկել, այդ հարցը հանեք մեջտեղից, ծանոթացեք ձեր կողքն նստած։ Կարծում եմ որոշակի առումով նաև Սյուզի դու պիտի հիշես իմ ընկերների շրջանակը եւ նա երբևէ չի եղել, դա առաջինը, երկրորդ, ինչ վերաբերում է եղբոր որդուս, այո, վերջերս նա աշխատանքի անցել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում, ընդամենը 1-2 ամիս առաջ, բայց իմ եղբայրը աշխատում է ֆուտբոլի ֆեդերացիայում, տեխնիկական կենտրոն ակադեմիայում, եթե չեմ սխալվում, 10 քանի տարի, իսկ շատ առաջ, ինքը այնտեղ աշխատում է թենիսի մարզիչ։ Ես չգիտեմ մի ուրախություն ձեզ, թե ցավս ինձ, պիտի ասեմ, որ ակադեմիայի ամենացածր վարձատրողը մարզիչ իմ եղբայրն է։ Դա փաստ է։ Չգիտեմ դա ձեզ բավարարես թե չէ, աշխատավարձերի մասով, որովհետև կներեք դուք հիմա ինձ հարցեր եք տալիս, ով ինչքան է փող ստանում։ Ես ձեզ պատասխանեցի, իմ հարազատ եղբայրը ակադեմիայի ամենացածր ստացող մարզիչ է։ Ինչ վերաբերում է եղբորս տղային, ընդամենը 1-2 ամիս նա ունի մասնագիտական հմտություններ եւ դրա նախաձեռնողը կներեք ես չեմ։ Ուրեմն ես պատասխանեմ, քանի որ Նիկողոսյանը մշտապես դեմ է եղել, բայց նրա եղբոր որդին ունի մասնագիտ։ Ես ուզում եք բոլոր 93 աշխատակիցների մասին չեմ կարող պատմել, բայց նաեւ անդրադառնալով պարոն Նիկողոսյանի ռեպլիկին միայն մի բան կարող եմ ասել, նրա եղբոր որդին ամենացածր վարձատրվող դեպարտամենտի ղեկավարն է ֆուտբոլի ֆեդերացիա։